աշ միտք ա գալի գլուխը։ Ինը հատ գալ։ Ով բան մեզ հաշվի առնում, յանի այստեղ թուրքական սահման կա։ Ով։ Ոչ մեկը։ Քն Ադրբեջանը մի հատ նահանգ ա, կա, չի վեի, ինչ մեկ որ Հայաստան իշխան գրալի փող էր տել։ Հմի էլ Փաշինյանն, այս կաժանն փող էր տալ օկալբա։ Տես դիրի։ Չէ, մեր սահմանին ներք է կանգնում գեղից։ Կարող է տարածքներից ստանեն, բայց թե գեղից, գեղը վնաս չի գա, էլի։ 18 թվին ընտրությունից հետո այս գյուղում մտնող չի եղել։ Թե կառավարության անդամ, թե դեպուտատ, թե ես իմ ինչ էլի։ Ինչ գյուղ։ Ով ա հաշվի առնում։ Ոչ մեկը։ Դե մեր սահմանազատում մեզ մոտ չի եղել, բայց հողեր ունենք շատ, որ նրանց ոստերի տակա չեն կարող մոտենան, որ շատ։ Քանի 100 հեկտար։ 700 հեկտար մեր մշակողնա մի այդքան ավել են, մնում է սահմանի էկրան։ Դե նայած ոնց Եթե Փաշինյանը մնաց, ետ չի գալու։ Իսկ եթե ուրիշ բան կա, հնարավոր է։ Մի հատ նենց խելքը գլխին մարդ ա պետք, ղեկավար, որ տեր կանգնի մեր Հայաստանին օբշի սահմանով մեկ։ Թե չէ, ես ինչ ա կատարում։ Իրանք ընտրյալը չի անցել Լենինականում։ Մտել ա այն կուսակցությունների գրասենյակն ու տները, որ ինչ։ Մի հատ հարմար տարածք ճարեցեք։ Հա, ոչ մի անգամ կոտեցին չի նահանջել։ Հո, հա, թե չկա։ Մենք մինչև վերջ էլ պաշտպանել ենք մենք։ Պաշտպանելու էլ ենք, ու պաշտպանելու էլ ենք։ Կպաշտպանենք, բայց իմաստ է։ Դե էլ իմաստ չկա։ Եթե ղեկավարը անցել են, պաշտպանելու են։ Ինչ, մենք կստիթորնենք իրանք կնդի միլիարդատեր։ Իրանք Որ ջան, որ չունենք ավելի լավ։ Ուրիշ անելիք չունենք, հեսա։ Ոչ։